Բարի ձեզ։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերության եթերով հարցիրաբանին հաղորդաշարն է։ Մենք գտնվում ենք Լև Գրուպ փաստաբանական գրասենյակում։ Հարգելի ընկերներ, ձեր բոլոր հարցերը շաբաթվա ընթացքում կարող եք ուղղել Լև Գրուպ փաստաբանական գրասենյակի էլեկտրոնային փոստին, ինչպես նաև ընկերության Facebook էջին, և որից հետո կարող եք ստանալ ձեր հարցերի պատասխանները։ Առաջի հարցի իրավունքը այսօր տրված է, Գոհարին վերջինս գրում է. Դատարանը իրավունք ունի դուրս գալու հայցային սահմաններից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության գրքի 3-րդ հոդվածի համաձայն դատարանը քաղաքացիական գործը հարուցում է միայն հայցի կամ դիմումի հիման վրա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության գրքի 131 հոդվածի ուժով դատարանը վճիռկայացնելիս որոշում է հայցը լրիվ կամ մասնակի բավարարելու կամ այն մերժելու համար, այսինքն դատարանը պարտավոր է քաղաքացիական գործ հարուցել միայն տվյալ հայցի կամ դիմումի հիման վրա և այն քննել միայն այդ գործով ներկայացված հայցի շրջանակներում։ Ուստի օրենքի ուժով արգելված է հարգելի Գոհար դատարանին դուրս գալու հայցային սահմաններից։ Հետևյալ բովանդակությամբ դիմում ենք ստացել, որտեղ քաղաքացին գրում է, խնդրել է անունը չհրապարակվի. «Դժբախտություն եմ ունեցել լինելու տմփեսա. Տունը, որտեղ ապրեցի 7 տարի», գրում է դիմումատուն, «սեփականության իրավունքով պատկանում էր կնոջս, նվիրատվություն էր ստացել տատիկից. Այդ տան ապրում էին զոնքաչիս մաման, պապան, ինքը և կինս. Համատեղ ամուսնության ընթացքում ունեցանք մեկ աղջիկ երեխա, որից հետո կինս հրաժարվեց այլևս ծննդաբերել. Այդ տարիների ընթացքում իմ միջոցների հաշվին տունը վերանորոգեցի, մեկ հարկը դարձրեցի 2 հարկ, սակայն անհնարին էր այդ փնփնթան ծերակույտի հետ շարունակ նույն հարկի տակ ապրելը. Առաջարկեցի կնոջս առանձին տեղ ապրել, զոնքաճս այնպես վրա տվեց, որ ասացիս համար փոշմանեցի, իսկ զոնքաճիս մայրը մինչև հիմա խռովել է ինձանից. Մի խոսքով, տնից դուրս արեցին, թե ես դուրս եկա արդեն էական չի, ցանկանում եմ բաժանվել, իսկ զոնքաճս հայտարարում է, թե չպլախին, այսինքն ինձ ոչ մի բան չի հասնում, արդյոք դա այդպես է»։ Տեղեկացնեմ, որ համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 201 հոդվածի 4-րդ մասին ամուսիններից յուրաքանչյուրի գույքը կարող է ճանաչվել նրանց համատեղ սեփականություն, եթե ապացուցվի, որ ամուսնության ընթացքում ամուսինների ընդհանուր գույքի կամ մյուս ամուսնու անձնական գույքի հաշվին կատարվել են ներդրումներ, որոնք նշանակալի չափով ավելացրել են այդ գույքի արժեքը, հիմնական վերանորոգում, վերակառուցում և այլն, եթե այլ բան նախատեսված չէ ամուսինների միջև կնքած պայմանագրով։ Սույն հոդվածի դրամաբանությունից հետևում է, որ ամուսնության ընթացքում ամուսիններից մեկին սեփականության իրավունքով պատկանող գույքը կարող է ճանաչվել ամուսինների համատեղ սեփականությունը պարտադիր պայման դիտվող հետևյալ վավերապայմանների միաժամանակյա առկայության դեպքում, որոնք են դրանք. ամուսնության ընթացքում մյուս ամուսնու անձնական գույքի հաշվին ներդրումներ կատարելը, գույքի արժեքը ավելացնելը, կատարված ներդրման և արժեքի ավելացման միջև պատճառահետևանքային կապի առկայությունը։ Տվյալ դեպքում, այնքանով, որքանով ձեր միջև առաջացել է գույքային վեճ, այն ենթակա է լուծման դատական կարգով, որտեղ դուք պետք է ապացուցեք, որ տվյալ բնակարանի վերանորոգման պահին ինչ արժեք ուներ այդ տունը, որ տան վերանորոգումը կատարվել է ձեր ֆինանսական միջոցների հաշվին, որից հետո տվյալ տան արժեքը ավելացել է նշանակալի չափով, որի պատճառը եղել է բնակարանի ձեր միջոցների հաշվին կատարած վերանորոգումը։ Դրանից հետո կարծում եմ, որ ձեզ համար բարենպաստ դատական ակտ կայացվի, որից հետո այլևս ձեր զոնքաճը չի հայտարարի, որ իր պեսան չպլախ է և ստանալու ոչինչ չունի։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Լև Գրուպ փաստաբանական գրասենյակում ամեկ Պլյուս հեռուստաընկերության եթերի շրջանակներում։ Շուշիկը Երևան քաղաքից գրում է. «Բնակարանս 2003 թվականին նվիրել եմ ազգականիս, սակայն շարունակել եմ ապրել այդ տանը. կարող է 10 և ավել տարի տունը տիրապետելու հիմքով ճանաչվի իմ սեփականության իրավունքը այդ բնակարանի նկատմամբ»։ Հարգելի Շուշիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 187 հոդվածի իմաստով ձեր իսկ նախկին տունը սկսած 2003 թվականից չի կարող դիտվել ձեր կողմից բարեխիղճ տիրապետվող, քանի որ ձեր բնակարանը օրենքով սահմանված կարգով ձեր ազգականին օտարելուց հետո, այն է երրորդանձի սեփականության հանձնելուց հետո, այդ նույն բնակարանում շարունակելով բնակվել,
կարծում եմ չունեք բավարար հիմքեր ենթադրելու, որ այդ տունը տիրապետում եք որպես ձեր սեփականը։ Ուստի ձեր բերման վաղեմության ու ժողովրդական սեփականության իրավունքի փոխանցումը գտնում եմ ոչ իրավաչափ։ Մայան Երևան քաղաքից գրում եմ. Մի մեծ առևտրային ցանցի մենեջեր եմ արդեն 2 տարի։ Սակայն աշխատանքային պայմանագիրը իմ հետ կնքում են 1 տարով եւ իրենց քմաճյուկով տարին վերջանալուց հետո կարող են կնքել, կարող են ոչ։ Նման պայմաններում ճիշտ են, որ կնքում են որոշակի ժամկետով պայմանագիր, այլ ոչ թե անորոշ ժամկետով։ Նմանատիպ գործերի առնչությամբ արկա է դատական նախադեպ։ Համաձայն որի որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիրը հանդիսանում է բացառություն ընդհանուր կանոնից, այսինքն, որպես կանոն աշխատանքային հարաբերությունները պետք է կարգավորվեն անորոշ ժամկետի պայմանագրով։ Եվ միայն բացառիկ դեպքերում է թույլատրելի որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագրի կնքումը։ Այսինքն, որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր կարող է կնքվել միայն այն դեպքում, երբ կատարվելիք աշխատանքը կրում է ոչ մշտական բնույթ։ Ավելին, դատական նախադեպով արձանագրվել է, որ որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր կնքելու համար անհրաժեշտ հիմքերի բացակայության պայմաններում կնքված պայմանագիրը առաջացնում է գործատուի կողմից աշխատողի աշխատանքային իրավունքների եւ երաշխիքների սահմանափակում, ուստի ձեր դրվագով կարծում եմ, որ պետք է կնքվի անորոշ ժամկետով պայմանագիր։ Վարորդ Էդիկը գրում է. Աշխատում եմ վարորդ։ Աշխատանքային պարտավորություններս վատ կատարելու համար ինձ ենթարկել են պատասխանատվության, պահելով աշխատավարձից 1/3 չափով։ Իսկ մի քանի օր անց պահանջում են, որ բացատրություն գրեմ, թե ինչու եմ աշխատանքս վատ կատարել։ Հիմա, եթե արդեն աշխատավարձից պահել են իմաստը բացատրություն գրելու, ո՞րն է։ Հարգելի Էդիկ, օրենքի ուժով, իսկ դա Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 121-226 հոդվածներն են։ Գործատուն աշխատանքային կարգապահության խախտման մասին գրավոր բացատրությունը պետք է աշխատողից պահանջի մինչև կարգապահական տույժի կիրառումը, սահմանելով այդ բացատրությունը տալու համար ողջամիտ ժամկետ։ Տվյալ դեպքում, ըստ դիմումատուի, գործատուն չի պահպանել օրենսդրի կողմից պարտադիր պայման դիտվող սույն իրավանորմը, ուստի վերջինիս կարգապահական տույժը, կարծում եմ, չի կարող լինել իրավաչափ եւ ենթակա է վերանայման։ Ուստի, ձեզ խորհուրդ եմ տալիս սույն խորհրդատվությունը ներկայացնել գործատուին, առաջարկելով վերանայել իր կարգապահական տույժ տալու վերաբերյալ հրամանը։ Հաջորդ հարց հեղինակը բժիշկ է, որը գրում է. Մասնագիտությամբ բժիշկ եմ։ Տարիներ առաջ իմ ծանոթին պարտքով գումար տվեցի $5,000 չափով։ Ծանոթս, երբ չվերադարձեց տվածս գումարը, դիմեցի դատարան եւ մինչեւ վճիռկայացնելը դատարանը արգելանք դրեց ծանոթի սեփական տան վրա։ Դատարանի վճիռից հետո պարզվում է, որ ծանոթս դատապրոցեսի ընթացքում արդեն վաճառել է իր տունը։ Դիմեցի ոստիկանություն, պարզվեց, որ ԴԱՀԿ ծառայության աշխատակցի մեղկով է, որ արգելանք չի դրվել տան վրա։ Սույնի հետ կապված հարուցվում է քրեական գործ, հետո էլ վաղեմություն անցնելու հիմքով գործը կարճվում է։ Որն է լինելու իմ հետագա քայլը։ Տեղեկացնեմ, որ համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 14-րդ հոդվածի 10-րդ կետի ուժով վնասների հատուցումը դասվում է քաղաքացիական իրավունքների պաշտպանության թվին։ Նույն օրենսգրքի 17-րդ հոդվածի ուժով անձը, ում իրավունքը խախտվել է, կարող է պահանջել իրեն պատճառված վնասների լրիվ հատուցում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 18-րդ հոդվածի ուժով պետական կամ դրանց պաշտոնատար անձանց ապօրինի գործողությունների հետևանքով քաղաքացուն կամ իրավաբանական անձին պատճառած վնասները հատուցում է Հայաստանի Հանրապետությունը։ Այնքանով, որքանով պետական լիազոր մարմնի պաշտոնատար անձի կողմից կատարվել է անձագործություն, որի հետևանքով քաղաքացին վնաս է կրել, կարծում եմ, դրա պատասխանատուն պետք է լինի պետությունը փոխող բոլոր իրավական հետևանքներով։ Ամփոփեմ, սույն հետ կապված դուք կարող եք դիմել դատական պաշտպանության։ Մեր հարցերը սպառվեցին, շնորհակալություն, միջնորդ հանդիպում, տեսություն։